Դպրոցներից փախտքի անկյունները հեռացնում են։ Ուզում ենք ձեր տեսակետը, ձեր կարծիքը, ինչպես է գնահատում Արցախյան պատերազմում զոհված հերոսների փախտքի անկյունները հեռացնելու մասին տեղեկությունը։ Դե որ վարչապետի ընտանիքը ասում է, թե ուրեմն Արցախում զոհված մարդիկ առ ոչինչ են, այսինքն խաչ է քաշում ամբողջ Արցախյան գոյամարտի հետ կապված, հետագա քայլն էլ է դա, դրա արդյունքն է, դրա վերջնաարդյունքն է։ Էն ինչ որ ազգային է, էն ինչ որ մեր հերոսապատումն է, էն ինչ որ մեր ինքնությունն է, թուրքի զակազով վերացնում են քուրքի պատվերը, ուրիշ բան չունեմ ասելու ասում։ Կանեն Մոնթեի անունն էլ Facebook-ից դուրս կգա, Անդրանիկի արձանն էլ կհանեն, էտա թուրքի պատվերն է։ Նրանք թույլ չեն տալիս մեզ լիարժեք Մասիս սարին նայենք, ուր մնաց փառքի։ Մենք փառք ունենք, որ փառքի անկյուն ունենանք, աղջիկ ջան։ Մենք փառք ունենք, ամեն ինչ սևացրեցին։ Նման որոշումը ի՞նչ ազդեցություն կունենա աշակերտների արժեհամակարգի ինքնության վրա, հետագա ձևավորման։ Այն ազդեցությունը մնա, եթե այս իշխանությունը մնա, ժողովուրդը կմնա կիսահայ, կիսաթուրք, մի զանգված Նիկոլի գլխավորությամբ, որ միակ շնորհը կլինի, որ ապրելու իրավունք ունենա։ Սրանք ամեն ինչ ոչնչացնում են, այն ինչ ազգային։